Is there any name for stuff, boss? Oh, no. Én mi skolmo kúra, cek vajt zasek. Gyerünk, ne nézzük a pacicskával, hogy tasszak, Pauszanosan. Այդ հարցով ես չեմ զբաղվում, քան համապատասխանողներ, ովքեր այդ ինֆորմացիան ձեզ տվել են։ Պարոն Սանոսյան, այս պահին Եղարկունիքի սահմանին քանի ադրբեջանցի կա տեղակայված։ Ես այդ թիվը ձեզ չեմ ասում, իսկ ինչ պետք է դրա մասին հայտարարել։ Դե տարբեր խոսակցություններում մամուլում նշվում է, որ մինչև 1000, դա հավաստի է թե ոչ։ Թիվը որտեղ եք տեսել, որ կարիք կա, անհրաժեշտություն կա հրապարակելու։ Մենք ունենք մարմիններ, ովքեր զբաղվում են, գիտեն որտեղ ինչ ունենք։ Բարբերաբար հրաապարակվել է, հիմա ի՞նչ նա խնդիրը։ Մամուլում ավելորդ ինչ ասեք հրաապարակ։ Հասել էիք այն մասին, որ ռուս խաղապահներն են գալու տեղակայվելու այդտեղ։ Ի վերջո երբ է տեղակայ մտեղի ունենալու ինչ ընթացքի մեջ է։ Ընթացքի մեջ է, օրը չեմ կարող ասել։ Ներողություն։